Ժան Ժուղազյան հետ գնալով նախորդ թիմ գործընկերոջ հարցին, ասինքն դուք ի նկատի ունեք, որ ամեն ինչ բացահայտված է, բայց դրանից իրավիճակը չի լավանում, ասինքն մենք ամեն ինչ բոլորս գիտենք, փոքր տնտեսություն ունեցող երկիր է, բայց վիճակը որ չի լավանում, բացահայտել ենք, թե չենք բացահայտել, որևէ բան չի փոխում դրանց։ Հիմա մի քանի հարցեր կան, առաջինը, նախ եւ առաջ պետք է արձանագրենք թվերով, մի երկու թիվ ասեմ, որ միշտ ամեն տարի ասում ենք, բայց դրանից էլի բան չի փոխվում։ Ուրեմն վերջի 10 տարում ներդրումներ համախառ ներքին արդյունք ցուցանիշը, դուք շատ լավ գիտեք, որ 41%-ից իջել է 17%-ի։ Դա պաշտոնական թվեր են, ասենք 41%-ից 17%, այսօր 17%-ը, ասենք մոտավորապես 24-25%-ով իջել է, եւ դուք ուզում եք 5 տարվա ընթացքում 23%-ի հասցնեք, ասենքան, չգիտեմ, այդ աճի տեմպը դուք ոնց եք գնահատում, բայց ես հենց ձեր բացահայտման արդյունքում, ուրեմն ակնկալվող արդյունքները, ի վերուս հենց ձեր ծրագրածը ցույց է տալիս, որ դա շատ չնչին է, որ մենք 17-ը փորձենք դարձնենք 23-ի, խնդրեմ մի հատ բացահայտեք, թե դա ինչ եք ակնկալում, հաշվի առնելով այս վերջնային ամիսների, ուրեմն վիճակը, որ Հայաստանում ներդրումներ չկան, սա մեկ։ Երկրորդը, այն ինչ որ դուք անում եք, բացահայտում եք, չեք բացահայտում, դա հեղափոխական չի։ Այսինքն Մանեթ Հանդիլյանը որ ասում է, այսինքն անում ենք, բացահայտել ենք, պրոբլեմները գիտենք, բայց այն միջոցառումները, որ նախատեսվում են, եւ այն ցուցանիշները, որ դուք ասում եք, դրանք բացարձակ տնտեսական հեղափոխության հիմք չեն։ Կարող է դրանք գրագիտության որոշակի մակարդակ ունեն, գնում են, ասենք, եղածը ճիշտ օգտագործելու, բայց դրա անունը կարող ենք մենք դնել տնտեսական հեղափոխություն։ Իհարկե ոչ։ Եվ այդ առումով, երբ որ դուք վերեցիք, այսինքն տնտեսական հեղափոխություն չի նշանակում, որ կապիտալ ծախսերը մենակ ավելացնում ենք, հարկումը տանում ենք սպառման վրա, բայց դրանից աշխատավարձ թոշակ բարձանում է, թե չէ։ 18 թվին օրինակ, 15 թվից մեջ է հիմա թոշակ աշխատավարձ չի բարձրացել։ Ինչի՞ չի բարձանում։ Այսինքն ի վերջո մենք ինչ որ մի պահի պետք է ինչ որ մի բան բարձրացնենք, թե չէ։ Երրորդ հարցս կայանում է նրանում, այդ պետական կամ արտաքին պետական պարտքի մասին ասեցիք, 18 թվ, խնդրում եմ 18, 19, 20 թվերի բյուջեում դրված ցուցանիշները ասեք, հնչեցնենք, 18-ին ինչքան է եղել, 19-ին ինչքան է, 20 թվին ինչքան ենք ակնկալում, եւ երբ որ դուք ասում եք որոշակի օրեն իջնում է պիկը, այսինքն այն հիմնական բերը, եթե չեմ սխալվում, 20 թվին է ինչքան է լինելու, եւ դա ոնց է անդրադառնում, եւ